Parilüses sireli pokrigner ye badaniner. Hisus hayrigi ordnial zavakner. Vstayem vor urakhek yev gspasek nor batmutyun lsel astvatsashunchen. Gishek tsesi batmadzehi Daniel Markaregi yev nayev ir 3 angernerun Setraki, Misaki yev Apetnakovi masin te inchpes anong astutzo gome ortnvetsan yev shnor kdan u Papeloni arkan Napukotonosora zireng Papeloni mech մեծ բաշտոններու արժանացուց օրմը Նապուկոտոնոսոր արքան հսկա արցան մշինել դվավ շատ բարձր 60 գանկուն բարձրություն եւ 6 գանկուն լայնություն այսինքն 30 մետր բարձր արցան եւ 3 մետր լայն եւ թուրա թաշտին մեջը զեդեղեց եւ լուր տարածեց որ բոլոր իր ցերքին դա գտնվող թակավորները, գուսագալները, թադավորները, օրենսգետները բոլոր մարդիկ կան եւ երկրպագություն ունեն այդ արծանին զայն համարելով որպես չաստված եւ լուր հանողը ըսավ եւ որ լսեք թմբուկի, քնարի, դավիղի, չուտագի ցայնը եւ բոլոր նվակարաններուն ցայնը Ամենքդ միասին պետք է երկրպագել այդ արցանին։ Իսկ այն որ չերկրպագեր, այն որ չի խոնարհիր, գրագե հնոցին մեջ բիլինետվի։ Եվ իսկապես, երբ երաժիշները նվակեցին Դավիղը, Թմբուկը, Սրինքը, Քնարը, բոլոր ներգաները, գուսագալները, թակավորները, թադավորները երկրպագեցին այդ հսկա արցանին դիմաց։ Միայն Սետրակը, Միսակը, Ապետնակովը չեր գրբակեցին։ Այդ ժամանակ նախանց մարդիկ կային, շատ կնախանցեին այս երեքեն եւ նաեւ Դանիելեն։ Կացին Նապուկոտոնոսորի մոտ եւ ասին. «Գիշես այդ հրյա երդասարդները, որոնց տուն բարձր բաշտոն տված ես Պապելոնի մեջ։ Գիտես որ ամբողջ ժողովուրդները, ազգերը Երգրբակեցին քու գանկնած արցանիդ, բայց այդ մարտիգը չեր գրբակեցին։ Եվ Նապուկոտոնոսոր փարգացած իր մոտ կգանչի Սետրակը, Միսակը եւ Ապետնակովը եւ անոնց կսե. «Բիդի երգրբակեք իմ արցանիս»։ Իսկ եթե չեր գրբակեք, ցես գրագե հնոցի մեջ պիտի նդեմ, եւ ով է այն աստվածը, որ գրնացես իմ ցերկես ասադեմ։ Եվ այս երեք երդասարտները Գտարնան ու գսեն Նապուկոտոնոսոր արքային։ Ով արքա։ Մենք միամեկ աստուծո գբաշտենք, որ երկինքին մեջն է։ Եվ Աստված ինքն է, որ գրնա մեզ գրագեն փրկել։ Իսկ եթե նույնիսկ չփրկե, քիցիր որ մենք միայն աստուծո գբաշտենք, որովհետև ինքն է ճշմարիտ Աստվածը։ Այդ ժամանակ Նապուկոտոնոսոր խիստ գզայրանա։ Եվ գհրամագե որ գրագը 7 անգամ ավելի զորացնեն եւ գգանչի իր փանագի ամենեն գդրիչ զորավոր մարտիկը գաբել գուդա Սետրակը, Միսակը եւ Ապետնակովը եւ գհրամայի որ գրագին հնոցին մեջ դեն երբ այդ մարտիկը մոդենան եւ գրագի մեջ կնեն Սետրակը, Միսակը եւ Ապետնակովը գրագը այնքան զորավոր էր որ այդ մարտիկը իրեն գայրին ու գմերնին Բայց Նապուկոտոնոսորը հերույեն գտի դե որ այս երեք երդասարդները գրագին մեջ գկալեին հանկիսկ երբով եւ գրագը բացարձակ երբով բամը չեր գրնարներ իրենց եւ ավելին ընդհակարակը ավելի կզարմանա գտեսնե որ գրագին մեջ 4 հոգի կան եւ գգանչի իր մարդիկ ու գգսե մենք 3 հոգի գրագի մեջ չնեդեցինք ով է այդ 4-րդը որ աստուծո որդին կնմանի Երկի դեք փոքրիկներ, ով էր Անիգա։ Անիգա Հիսուս հայրիկներ, որ նախքան աշխարհ ծնիլը արդեն իսկ եկավ Սետրակի, Միսակին, Ապետնակովինքով եւ գրագին մեջ բրգեց իրենք։ Նապուկոտոնոսորը զարմացած գմոդենա եւ բարձրաց այն գսե. «Ով Սետրակ, Միսակ, Ապետնակով, դուրս եկեք գրագին մեջ են»։ Եվ Աստուծո այս հավատարիմ ծառաները քալելով
այդ զորավոր գրագին մեջ են դուրս գուքան ամեն մարդ կզարմանա ամենքն ալ գուքան դեսնելու համար որ նույնիսկ իրենց մեկ մազը չեր խանցված չեր այրած նույնիսկ իրենց հակուստերուն քույրը չեր փոխված եւ ավելին նույնիսկ իրենց մարմնին վրային գրագի հոտ չեր ելեր այնադեն Նապուկոտոնոսոր արքան գխոնարի անոնց դիմաց եւ գսե ես կբաշտեմ ծեր աստվածը որովհետեւ միայն ծեր աստվածը գրնար գրագեմ փրկել Օր մնալ Նապուկոտոնոսոր Թարցիալ երկրորդ անգամը լալով երազմը գտեսնե Շատ գզարհուրի երազեն գվախնա գկանչե իմաստունները Պապելոնի մեګه չի գրնար բացադրել Թանիելը գկանչե եւ գսե իրեն ով Թանիել Tüm var, mer Papelonin meç, ammeneni mastun nes, yevkez goçadzem sana sasar, bada sasar. Yevgese var, guzem var, tüm patsadres inzi im yerazız. Desa gese yerazis meç, hıska zarma, var partsratsav, partsratsav minçev yerging. Yev anor cügere daratsvetsan aşkari ammen angünü. Անգյները եւ քեղեցիկ դերևներ ու բդուղներ դվավ եւ երկնքի թրջունները եկան անոր վրա նստան եւ նաեւ քազաններ եկան եւ ծարին դագը նստեցան եւ դեսա որ հանգարց երկինքեն հեշտակ մգիչներ ու գգդրեր այդ ծարը միան արմադը գցքեր եւ գսեր որ երկնքի ծողով պիտի թրճվի եւ քազաններուն մեջ պիտի մնա եւ հրեշտակը սավասիգա 7 ժամանակ պիտի անցնի ինչ է իմ երազս եւ Թանիել Մարկարենը սկիզբը գվրթո գզարուրի գվախտա բայց ակավոր եւ որ իրեն գսե գխնդրեմ բացադրե ինձի գսե Թանիել այդ ծարը ով արքա Թունես որ աստված կես բարձրացուց Եվ բոլոր աշխարհի մեջ քո տարակավորությունը դարածեց։ Տուն եղար բդղապեր, շատ ասկեր, մոդդ եկան, ծարի դակ եկան, բդուղ վայելեցին։ Սակայն հրեշտակը, որ երկինքեն իջավ եւ գդրեց, եւ միան արմադը ցկեց, անիգա գնշանագե որ քեզ քո ժողովուրդդ քո տակավորությունդ պիտի վրընդեն։ Տուն 7 տարի Kazanların meç bir diye abris. İnçpes var armada kazanların meç manat ait zarin. Yev inçpes yerginken tırçıvetsav, soğuyegav, aynbes altun soğo bir diye abris. Paçka xantrem kez mesav, Daniel Napukotonosorin. Mech mi kordzer? Yev ahkadnerun parikre. Boydev yete mech kordzes. O ahkadnerun parik çönes? Astvats ais yerazet bir diye iraganatsne. Դարիմ անցավ ճիշտ Նապուկոտոնոսոր սկուշերը սկիզբները Տշպախտապար հետո մորցավ եւ օրը երբ իր բալադին բադշկամին վրա գկալեր դեսավ Պապելոնի քեղեցկությունը հբարտացավ եւ ասավ Միթե այս բոլորը ես չեմ օրերի իմ ցերկերը սրին այս բոլորըս բոլորը իմ զորությունը սրավ եւ այնադեն երկինքեն աստված խոսեցավ եւ ասավ Օմ Նապուկոտոնոսոր Ահա քեզմե քուքահդ ու տակավորությունդ բիդի խլեմ։ Եվ իսկապես Նապուկոտոնոսոր սիրելի փոքրիկներ եւ բադաներ խելակարվեցավ, խելքին եկավ։ Իր ժողովուրդը զինգ վրընդեց։ 7 տարի քազաններու մեջ ապրեցավ Նապուկոտոնոսոր, իր մարմնի մազերը այնքան երկարեցան, որ նմանեցավ թրջուներու փետուրին, եւ իր մակիլները եղունքներ այնքան երկարեցան, որ մակիլներու նմանեցավ։ Գենտաններու յեղուններուն եւ 7 տարիներ յետք Նապուկոտոնոսոր աբաշխարեց զղճած ներողություն խնդրեց Աստուծմե եւ ասավ Թունես միակ Աստվածը քեզ մեզատ ուրիշ Աստված չկա Թունե որ ամեն ինչ իր եւ զիսպարսացիր գխնդրեմ դեր ները ինձի եւ Աստված լսեց Նապուկոտոնոսորի աղոթքը ներեց իրեն վերաթարցուց զինք իր քահին վրա Եվ Նապուկոտոնոսոր Ռաման հանեց իր գայսուտյա մեջ գտնվող բոլոր մարդոց, որ ով որ ճշմարիտ Աստվածը չի բաշտեր եւ անոր թեմ գլա, ես զինք գդոր գդոր բիդերեմ։ Եվ այսպես սիրելի փոքրիկներ եւ բադաններ,
Նապուկոտոնոսոր արքան Քրիստոսեն առաջ 562 թվականին 40 տարի թակավորություն ունել է վերջ մեռավ։ Սիրելի փոքրիկներ եւ բադաններ, այս պատմություններեն, այս պատմություններեն մենք շատ թասեր կկաղենք։ Առաջին, որ մենք պետք է հավատարիմ մնանք Աստուծո, պետք է վստահենք Աստուծո, ինչպես այդ երդասարտներն էին, Սետրակը, Միսակը եւ Աբեդնակովը։ Նույնիսկ զիրենք գրագի մեջին է դեցին, բայց Աստված իրենց հետ եղավ եւ այդ գրագին մեջ Հիսուս իրենց կով եկավ։ Մենք ալ երբ որ Աստուծո հավատարիմ ենք, երբ որ Աստուծո վստահենք, նույնիսկ մեր նեղության, դժվարության մեջ Աստված Բաբան մեզ գոգնե իր ներգայությամբ, իր ռեշտակներով։ Երկրորդ, մենք պետք է միայն դեր Աստուծո պաշտենք։ Ուրիշ Աստված չկա աշխարհի մեջ, ուրիշ մեկը չկա։ Սիրելի փոքրիկներ եւ բադաններ, Հոլիվուդի աստղերը, տերասանները, ֆուտբոլիստները, բասկետբոլիստները, անոնք մեզ նման մարդիկ են։ Դուք ցեզիս անոնք գուրկ մի համարեք, անոնց նկարները ձեր սենյակներում մեջ դրելով փամը պիտի չփոխվի։ Ընտագարագը ձեր սենյակի մեջ ունեցեք Հիսուս Բաբային Սուրբ Խաչը, ունեցեք Սուրբ Ավետարանը եւ զինք պաշտեցեք, որովհետեւ ինքն է միակ Աստվածը եւ ինք մեզ կփրկե։ Երրորդ, ինչպես որ Նապուկոտոնոսորին Աստված հայտնեց ինչ պիտի լար եւ Աստուծո ասած եղավ, այս աշխարհի մեջ Աստուծո ասածն է որ պիտի լա եւ ոչ թե մարդոց ասածը։ Եվ չորրորդ, սիրելիներ, ինչպես Նապուկոտոնոսոր զղջաց իր սխալներուն, անդրադարձավ եւ աբաշխարեց, այնպես էլ սիրելի փոքրիկներ եւ բադաններ, երբ սխալներ կործեք, այդ սխալին վրա մի մնաք, մի բնդեք որ ճիշտ ըրաձեք, այլ անդրադարձեք, զղջացեք, Աստուծո ասեք, մեղա Աստուծո, դերները ինձի եւ Աստված Բաբան պիտի ներե ցեզի եւ Աստված ցեզ պիտի բարձրացնե։ Ավասիկ այսօրվա ընթասեր ասոնք են, սիրելի փոքրիկներ եւ բադաններ, Աստուծո խոսքով զորացեք, ձեր ընկերներուն եւ ձեր ընտանիքի անդամներուն պատմեցեք այս պատմությունը եւ միշտ չմոռնակ Աստուծո հավատարիմ զավակներ եղեք եւ Աստված ձեր յանքը պիտի օրհնե եւ ցեզ իր ճամփաներու մեջ պիտի առաջնորդե։ Ցդեսություն ցեզ մինչեւ հաջորդ հանդիպում նոր պատմությունով։ Աստված ցեզ արադաբես ողորտնե եւ իր սրդին վրա ցեզ սեղմե, աբահով ու խաղաղ պահե։ Փարի շապատավերծեր բոլորին։